Bine kari. Ha, top ba. Edin. O masum tokhe. Yes e masum. Sakhalets asum. Գորանք մեկս մեկի վրա։ Հիմա ասում ես նրանք, մենք եկել ենք այստեղ։ Մենք եկել ենք այստեղ, 10 օր մնացել ենք այստեղ անտերանդուս։ Անտերանդուս չէ, կեսեր գլխին են եղել։ Չենք իմանում ինչ պետք է անենք։ Ո՞նց չեք իմանում։ Հա որ փախնեք ստե չեք իմանում։ Զենքը չի կրակում։ Դե իմ հետ ո՞րս դու ստե զենքը չի կրակում։ Այնքան ենք մաքրի ախպեր կարող անել։ Զենքը պետք է ամեն կրակելուց հետո մաքրես, բռնի տենը չի կրակում։ Զենքը կտի լավրենել է։ Բա ցեխի մեջ կռիվ ես անում, հիմա այդ զենքը չի կրակում։ Ցեխի մեջ էլ է, պատուհանի մեջ է ծրվում։ Բա ո՞նց է։ Բա այդ բռնի։ Դե քելեք առաջ իմ հետ ոտով գնում ենք կռվելու։ Ես կոնկրետ ես առաջ չեմ գալու։ Միացրա դեմքը ցույց տուր այս մարդու։ Միացրա այս մարդու դեմքը ցույց տուր։ Մի միացրա։ Ո՞նց մի միացրա։ Դե միացրա ասեմ որ անտեր անդուս սուտ ես ասում։ Մարդիկ սապոգ չունեն, հակնեն ախպեր։ Բայց ի՞նչ է հակին։ Ես ունեմ, այն մեկ ունի, այն մեկ ով չունի։ Քես սապոգ չես հակել։ Ոչ լավ չունի, անձրևին ցեխին տլին ախպեր։ Սուտ ես ասում։ Դե չեմ ասում, բաստացի ապացուց։ Ահա, ժողովուրդ ջան, նայեք մեր հայազգը ո՞նց է հետ փախտում։ Ախպեր ժողովուրդ ջան, նայեք հայազգը որ չի փախտում, հայազգին անտերության են մատնել։ Սուտ են ասում, ես զորամասի հրամանատարն եմ։ Բաստացի ապացուց ես քան մարդ։ Պարոն Միքայելյան, ես ես անձամբ կուղարկեմ հրազդանցի այդ խոսողներ։ Պարոն Միքայելյան, կոնկրետ ձեր գյուղացի Սերանը, Վարդգեսի տղեն, անտերանդուս ռագատկով ասում են գնա, զենք են կուզում, ասում են զենք չունեն։ Հիմա դու ուսին ես գնացի տանգի դեմը։ Նայ, ուսինը ռագատկա է։ Ահա։ Ես ես վիդեոն կուղարկեմ քեզ, Հայլոյանը։ Նայեք հայ ժողովուրդ, ոնց են ձեզ պաշտպանները փախնում, ահա։